Միացյալ Նահանգների կոնգրեսն ընդունել է Ռուսաստանի դեմ պատժամիջոցները խստացնող օրենքի նախագիծը։ Եթե նախագահ Դոնալդ Թրամփը ստորագրի նախագիծը, Մոսկվայի դեմ պատժամիջոցներն ԱՄՆ-ում օրենքի ուժ կստանան։ Օրենքի նախագիծն ընդունվել էր Կոնգրեսի վերին պալատի Սենատի կողմից 98 կողմ 2 դեմ ձայներով դեռևս հունիսին։ 3 շաբթի 419 կողմ եւ 3 դեմ ձայներով օրենքի նախագիծը վավերացրեց նաեւ ներկայացուցիչների պալատը։ Կոնգրեսական Սթիվ Քոենի խոսքով ամերիկյան ընտրություններին Ռուսաստանի միջամտությունն ու Մոսկվայի գործողությունները Ուկրաինայում չէին կարող անպատասխան մնալ։ Ռուսաստանը միջամտել է մեր ժողովրդավարությանը եւ կարծում եմ խախտել իմ ընտրողի կամքը։ Կոնգրեսական Ջերոլդ Նադլերն ամերիկայի ձայնին ասաց, որ հույս ունի օրինագծի ընդունումը պարզ ազդակ կդառնա բոլոր այն երկրների համար, որոնք ապագայում փորձեն միջամտել Միացյալ Նահանգների ընտրություններին։ Մեր ընտրությունները մեր քաղաքացիների կամ արտահայտությունն են եւ արտերկրյա ցանկացած կառավարության միջամտությունն անթույլատրելի է։ Կոնգրեսի երկու պալատների կողմից ընդունված օրենքի նախագիծը նախագահ Թրամփի կողմից վավերացումից հետո Մոսկվայի դեմ պատժամիջոցները օրենքով է ամրապնդելու, ինչի արդյունքում դրանք կարող են շարունակվել տարիներ։ Օրենքը փաստացի զրկում է ԱՄՆ-ի նախագահին Ռուսաստանի դեմ պատժամիջոցները ինքնուրույն վերացնելու կամ թույլատնելու լիազորություններից։ No president wants to lose. Ոչ մի նախագահ չի ցանկանա կորցնել պատժամիջոցները հանելու լիազորությունը։ Ասում է վերլուծաբան Ուիլ Պոմերանցը, ում կարծիքով կոնգրեսի կողմից նախագահային որևէ երկրի նկատմամբ պատժամիջոցները հանելու իրավունքից զրկելը հազվադեպ քայլ է։ Առավել հատկանշանական այն է, որ այդ հանրապետական մեծամասնությունը որոշեց այդ լիազորությունից զրկել իր իսկ նախագահին։ Վերլուծաբանի խոսքով, եթե Դոնալդ Թրամփը ստորագրի օրենքի նախագիծը, որի հավանականության մասին նախորդին հայտնել էր Սպիտակ տան մամլոխոսնակը, ապա այս անգամ Մոսկվան այն անպատասխան չի թողնելու։ Մենք կարող ենք ինչ-որ արձագանք ակնկալել նախագահ Պուտինից։ Թեև ընդունված օրենքը Ռուսաստանի տնտեսության վրա լուրջ բացասական ազդեցություն է ունենալու, քաղաքական առումով այն բավականին թույլ կազդի Վլադիմիր Պուտինի վրա, նշում է Բրուքինգս հաստատության վերլուծաբան Սթիվ Փայֆերը։ Արդյունքում Ռուսաստանում կարող են եզրակացնել, որ անկախ պահանջները կատարելուց մոտ ապագայում պատժամիջոցները երբեք չեն հանվելու, ինչը նվազեցնում է բուն պատժամիջոցների խթանիչ դերը։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։